Դաշնակցություն խմբակցությունն անցյալ տարի հանրապետության բյուջեն հաստատելու ժամանակ 4 կարևոր առաջարկ է արել Արագած օդնի մարզի վերաբերյալ. Արտաշավան համայնքի Մսուրման կապարտեզի, Թալին կարմրաշեն, Ոսկեթաս Զորավասար Գառնահովիտ ճանապարհի, Աշնակ գյուղի ներհամայնքային ճանապարհի և Գևորգ Չավուշի անվան դպրոցի հիմնանորոգումները. Առաջարկները մերժվել են Վահան Հովանիսյանի համոզմամբ զուտ քաղաքական դրդապատճառներով, որովհետև իրենք արդեն ընդդիմություն էին։ Հոհիդաբյուրոյի ղեկավարը մատնանշում է դաշտում գործող այլ քաղաքական ուժերի ու դաշնակցության միջև տարբերությունը։ Իրենք ասում են, իշխանությունները նրա համար են, որ աղքատին վերբարձրացնեն, անգործին գործ տան, անտունին տուն։ Մյուսները հույսը դրել են ազատ շուկայի վրա, համոզված է Հրանտ Մարգարյանը։ Եթե դաշնակցության օգտին չքվիարկեն, ապա ում օգտին էլ քվիարկեն, արդյունքը նույնն է։ Մենք ամբողջ ազգի առջև պատասխանատու կուսակցություն ենք։ Մենք պատասխանատու ենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու, Ղարաբաղի, Ջավախքի, Լոս Անջելեսի, Բեյրութի, Փարիզի հայության առջև։ Արմեն Ռուստամյանը հիշեցնում է, որ մեր ժողովուրդը պատմական փաստեր ունի, ինչպես կարելի է հավատալով և միանալով իրավիճակ փոխել։ Կոչ է անում այսօր էլ հավատալ և փոխել։ Չկա մի ժամ այդ 122 տարվա կենսագրությունից, որ դաշնակցությունը չի ապրել իր ժողովրդի հետ։ Դաշնակցությունն իշխանություն է, թե ընդդիմություն, հաճախ հնչող հարցին պատասխանել է Աղվան Վարդանյանը, իշխանության անդամեն կոալիցիոն 3 ուժերը, խորհրդարանական մյուս կուսակցությունները ընդդիմություն են։ 2003 թվականին Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձը 5000 դրամ էր։ 2009 թվականին, երբ մենք դուրս եկանք կոալիցիայից, Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձը 30000 դրամ էր։ 6 անգամ ավելացել են։ Անցել է 4 տարի, այսօր Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձը 32500 դրամ է։ Ժամանակն է համախմբվել և երկրում արդարություն հաստատել, ասում է Արծվիկ Մինասյանը։ Համոզված է, որ դա հնարավոր է օրենքի իշխանության դեպքում։ Մենք 200000-ից ոչ պակաս աշխատատեր ստեղծելու իրական ծրագիր ենք հրապարակել։ Ոչ մի ուժ, ոչ մի քաղաքական ուժ այս ընդդիմություններում ներգրաված, որևէ մեկը թիվ չի հրապարակում։ Իդեպ հանրահավաքին ներկային նաև ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդները։ Աննա Բալյան, ժամը լրատվական։